Երեխայի ապագան որոշում են առաջին 1000 օրերը։ Սկսած 6 ամսականից երեխան պետք է ստանա հավելյալ սնունդ։ Միաժամանակ պետք է շարունակել կրծքով սնուցումը, մինչև փոքրիկի 2 տարեկանը լրանալը։ Կյանքի առաջին 6 ամիսների ընթացքում երեխային միայն մայրական կաթ է անհրաժեշտ։ Ապագա մայրիկը հղիության ընթացքում պետք է օգտագործի բազմազան մթերքներ և հետևի իր սննդակարգին։ Ճիշտ սնունդն ամենակարևորն է երեխայի առողջության, ֆիզիկական ու մտավոր զարգացման համար դեռ ներարգանդային կյանքից։ Ամեն ինչ որոշվում է հիմա։ Կարևոր է առաջին 1000 օրը։